Հաճախ մեզ անհանգստացնում են ցավերը տարբեր հատվածներում, որը վկայում է այն ազդակների մասին, որ մեր օրգանիզմն է հաղորդում մեզ։ Եկեք ավելի ուշադիր լինենք եւ հասկանանք մեր օգուտները։ Ողջույն, եթերում կյանքի համն է։ Մնացեք մեզ հետ եւ դիտեք հետեւյալ էջերը։ Երիկամիկիստաներ, որքանով են դրանք տարածված եւ վտանգավոր մեր առողջությանը եւ ինչպես բուժվել։ Անանուխ, միջոց, որ կկարգավորի սրտխփոսները եւ կթարմեցնի մաշկը։ Բժշկական ցնցող նորություններ։ Պարզվում է, որ ցելյուլիտը օգտակար է մեր առողջությանը։ Դելտա կլինիկը շարունակում է անակնկալներ մատուցել։ Այս անգամ եւս աննախադեպ ակցիա՝ լյարդի ֆունկցիոնալ վիճակի անվճար ստուգում, ինչպես նաեւ գաստրոենտերոլոգի, ուրոլոգի եւ գինեկոլոգի անվճար խորհրդատվություն։ Կենտրոնում իրականացվում են նաեւ ամենամատչելի տարբերակով սոնոգրաֆիկ հետազոտություն, դզրուկաբուժություն, համակարգչային ախտորոշում եւ այլ հետազոտություններ ու բուժումներ։ Հասցե Թամանյան 6 Կասկադի հարևանությամբ։ Հեռախոսահամար 500 560։ Ինչու են երիկամներում կիստաներ հայտնվում, որքանով են դրանք վտանգավոր եւ ինչպես ախտորոշվել ու բուժվել։ Պարզում ենք մեր բժիշկներից։ Երիկամի կիստաները պատկանում են երիկամի կառուցվածքային անոմալիաների։ Կիստաները կարող են լինել բնածին եւ ձեռքբերովի, եզակի եւ բազմաթիվ, ինչպես նաեւ պաղց եւ բարդ կիստաներ։ Պաղց կիստան իրենից ներկայացնում է կլոր կամ օվալաձև գոյացություն բարակ պատերով հեղուկ պարունակությամբ։ Եզակի կամ սոլիտար կիստաները հաճախ են հանդիպում երիկամում։ Սոլիտար կիստաները չունեն կլինիկական որևէ ախտանշան, հիմնականում հայտնաբերվում են պլանային սոնոգրաֆիկ հետազոտման ժամանակ։ Պաղց կիստաները կարող են լինել 1 մմ-ից մինչև 15-20 մմ չափսի։ Սոլիտար կիստան աճելով կարող է ճնշել ավազանը կամ միզածորանը, առաջացնելով տվյալ երիկամի ցավեր։ Բարդ կիստաների մասին խոսում ենք այն դեպքում, երբ որ կիստան ունենում է հաստ պատեր, խտրոցներ, կրակալման օջախներ։ Երիկամների երկկողմանի ախտահարման ժամանակ խոսում ենք պոլիկիստոզի մասին։ Պոլիկիստոզը դա ժառանգական հիվանդություն է, հանդիպում է 40 տարեկան հասակից հետո, հիմնականում կանանց մոտ։ Պոլիկիստոզի ժամանակ երիկամները լինում են մեծացած, երիկամային հյուսվածքը լինում է փոխարինված կիստաներով, որոնք կարող են լինել 10-ից ավելի։ Երիկամների պոլիկիստոզի ժամանակ լինում է արյան ճնշման բարձրացում, բութ բնույթի ցավեր գոտկային շրջանում, մեզի ընդհանուր քննության ժամանակ արյան հայտնաբերումը մեզի մեջ։ Եթե կիստաներով ախտահարվում է մեկ երիկամը եւ ամբողջությամբ երիկամի հյուսվածքը լինում է փոխարինված կիստաներով, այդ դեպքում խոսում ենք մուլտիկիստոզի մասին։ Այդ հիվանդությունը միակողմանի է, երկկողմանի պրոցեսը անհամատեղելի է կյանքի հետ։ Երիկամների կիստաների ժամանակ խորհուրդ է տրվում տարին 1 անգամ անցնել երիկամների սոնոգրաֆիկ հետազոտություն, ինչպես նաև խուսափել օրգանիզմի սառեցումից եւ ինֆեկցիոն հիվանդություններից։ Հիշեցնեմ նաև, որ մեր կենտրոնում ակցիայի շրջանակներում մատչելի տարբերակով կատարվում է ներքին օրգանների սոնոգրաֆիկ հետազոտում։ Մեր էլեկտրոնային փոստի հասցեն ազատ է այն մարդկանց համար, ովքեր հուզող հարցեր ունեն եւ փորձում են ստանալ անհրաժեշտ խորհուրդներ։ Հղեք դրանք մեր բժշկական խորհուրդներ ամենօրյա էջին եւ ստացեք պատասխաններ։ 38 տարեկան եմ, ունեմ բորբոքումներ եւ էրոզիա։ Ինչ խորհուրդ կտաք, Մանեն Ավասարյան։ Եթե կա գինեկոլոգիական խնդիրներ, այսինքն կա բորբոքում եւ կա էրոզիա, ապա անպայման այս դեպքում պետք է դիմել բժշկի, որովհետեւ հետագայում նա կարող է առաջացնել շատ լուրջ խնդիրներ, որը ապացուցված է համաշխարհային մասշտաբով, որ ինֆարկտից, ինսուլտից եւ շաքարային դիաբետից հետո գինեկոլոգիական հիվանդությունները
գտնվում են 4-րդ տեղում։ Իսկ եթե նոր է հիվանդությունը ձեր մոտ սկսվել, մենք խորհուրդ կտանք դիմել մումիայի բուժման ձևին, այսինքն դա կենսական այնպիսի մի նյութ է, որը բնության կողմից տրվում եւ նա հրաշալի ազդում է օրգանի վրա բջջային մակարդակով, ունի հակաբորբոքային եւ դիմադրողականությունը բարձրացնող հատկություն։ Կարելի է ասել, մումիոն օգնում է 95% հիվանդությունների դեպքում։ Միաժամանակ ուզում եմ նաև նշել, մումիոյի հակացուցումը չի կարելի օգտագործել նրանց, ովքեր ունեն ալերգիա մեղվի թույնից։ Ուրեմն օգտագործման ձևը վերցնում ենք 5 գրամ մումիոն, լուծում 5 ճաշի գթալ լուծույթի մեջ, ես խորհուրդ կտայի թորած եւ անպայման, եթե հնարավոր է, սառեցրած, հալեցրած ջրի մեջ։ Այնուհետև մարլայի կտորը թրջել այդ մումիոյի լուծույթի մեջ եւ դնել տեղային։ Միաժամանակ պետք է օգտագործել մումիան խմելու ձևով։ Վերցնում եք 5 գրամ նորից մումիո եւ բացում նրան 20 ճաշի գթալ թորած կամ սառույցից հալեցրած ջրով եւ օգտագործում եք օրը 2 ճաշի գթալ առավոտյան սոված փորին եւ երեկոյան 2 ճաշի գթալ, ընդ որում 3 ժամ չպետք է քնեք։ Տեղային օգտագործումից եւ խմելուց հետո 7-րդ, 8-րդ օրը դուք կզգաք հիվանդության բավականին թեթևացում, կզգաք, որ ձեզ մոտ բավականին վիճակը լավացել է, իսկ բուժման տևողությունը 25 օր է։ Իսկ եթե չի օգնել եւ ձեր հիվանդությունը շատ ավելի բացի թող վիճակի եւ ծանր, այդ դեպքում 5 օր ընդմիջում եք տալիս եւ նորից կրկնում այդ նույն բաղադրությունը։ Անանուխը պատկանում է օգտակար խոտաբույսերի թվին, որի հիմնական բաղադրիչը մենթոլն է, ինչն էլ այս խոտաբույսին յուրահատուկ համ ու հոտ է հաղորդում։ Անանուխի օգնությամբ պատրաստվում են բազմաթիվ թուրմեր, որոնք վերականգնում են մաշկի բջիջները, պահպանում դրանք եւ օգնում շատ հիվանդությունների դեպքում։ Անանուխը կարգավորում է մարսողական համակարգը, վերացնում է հաճախակի սրտխառնոցները, հիանալի լեղամուղ միջոց է։ Այս խոտաբույսից պատրաստվող թուրմերն օգտագործում են նաև որպես նյարդերը հանգստացնող միջոց։ Անանուխը օժտված է ցավազրկող եւ անոթային պատերը լայնացնող հատկությամբ։ Այդ է պատճառը, որ անանուխի յուղը առկա է շատ տեղամիջոցներում եւ քսուկներում։ Մաշկի որակը լավացնելու եւ թարմ տեսքը պահպանելու համար կարող եք վերցնել 1 ճաշի գթալ չորացված անանուխ, վրան 200 մլ եռման ջուր ավելացրեք, թողեք 30 րոպե, ապա քամեք եւ օրվա ընթացքում սրբեք դեմքը այս թուրմով։ Այս խոտաբույսը կիրառվում է նաեւ տարբեր կոսմետոլոգիական միջոցներում, քանի որ այն օժտված է նաեւ հակաբորբոքիչ հատկությամբ։ Այս խոտաբույսով կարող եք թուրմեր պատրաստել եւ ողողել բերանի խոռոչը, որը կպաշտպանի բերանի տհաճ եւ բորբոքումներից։ Փորացավերի դեպքում եւս անանուխը հիանալի միջոց է, այն շատ շուտ կվերացնի ստամոքսի այրոցը, սրտի ծակոցներն ու սրտխառնոքը։ Անանուխն օգտագործում են նաեւ մրսածության ժամանակ։ Այն կարգավորում է սրտխփոցները, լավացնում արյան շրջանառությունը։ Այն պարունակում է եթերային յուղեր, կարոտին, իսկ գոյություն ունեն անանուխի մոտ 25 տեսակ։ Այս խոտաբույսից պատրաստվող աղանդերն ու ըմպելիքները մեծ պահանջարկ են վայելում ողջ աշխարհում։ Ընտրեք առողջարար սննդամթերքներ, որոնց թվին է պատկանում նաև անանուխը։ Պատրաստեք անանուխից թեյեր, թուրմեր, ստացեք վիտամիններ եւ եղեք առողջ։ Գիտնականները պարզապես ապշեցրել են նոր բացահայտումներով։ Պարզվում է, որ ցելուլիտը նաև օգտակար է։ Չեք հավատում, դիտեք նոր բացահայտումները։ Ամերիկացի գիտնականները պարզապես ապշեցրել են հասարակությանը իրենց նոր բացահայտմամբ։ Պարզվում է, որ ցելուլիտը, որի դեմ պայքարում են հազարավոր կանայք, ունի մեկ առավելություն։ Այն կանխարգելում է դիաբետի եւ սրտանոթային հիվանդությունների առաջացումը։ Հենց ազդրերի մասում կուտակված ցելուլիտը, այսինքն ճարպերն են, որ վերացնում են օրգանիզմի համար վտանգավոր ճարպաթթուներն ու հակաբորբոքիչ միջոց են, որոնք բացում են խցանված անոթները։ Բացի այդ, դրանք պարունակում են նաեւ էստրոգեն կանացի հորմոնը։ Դրանք ակտիվացնում են կանանց սեռական կյանքը, ամրապնդում սրտանոթային համակարգը։
Դելտա կլինիկը անակնկալ է մատուցում առաջարկելով ճիճվակրության, արյան մեջ գլյուկոզայի, ձվարանների, ողնաշարի, վահանաձև գեղձի անվճար ստուգում, ինչպես նաև բժիշկների անվճար խորհրդատվություն։ Դելտա կլինիկում գործում է նաև նորագույն տեխնոլոգիաներով հագեցած լաբորատորիա համակարգչային դիագնոստիկա, որ ստուգում է ողջ օրգան համակարգերի ընդհանուր վիճակը։ Հասցե Թամանյան 6 Կասկադի հարևանությամբ, հեռախոս 500 560։ Հաղորդմանը սպասարկում է Մանիա գեղեցկության սրահը, հասցե Կոմիտասի 3, հեռախոսահամար 22 60 42։ Նկարահանումներին աջակցել է M&S առևտրի կենտրոնը։ Մենք ինքներս ենք նպաստում մեր առողջացմանը, քանի որ առաջին քայլը մենք ենք կատարում։ Եղեք առողջ եւ երջանիկ եւ իհարկե հաճախ շփտացեք։ Հավատացեք, որ առողջությունը միշտ ձեզ հետ է։ Ցտեսություն։